Նախանշված ժամին հրթիռահրետանային ստորաբաժանումում մեկնարկում են համալիր պարապմունքները։ Զինծառայողները ամրապնդում են Շանթ համազարկային կրակի ռեակտիվ համալիրների կիրառման փորձառությունը, ներդաշնակում են փոխգործակցությունը, կատարելագործում մասնագիտական հմտությունները։ Առնվազն շաբաթը մի անգամ դաշտային պարապմունքներ անցկացվում, երբ որ անձնակազմը գտնվում է մշտական տեղակայման վայրում, իսկ ճամբարային հավաքների ժամանակ զորավարժադաշտերում դաշտային պարապմունքներ անցկացվում ամեն օր։ Մարտական հրաձգությամբ պարապմունքները եւ զորավարժությունները անձնակազմի մոտ բարձրացնում են բարոյահոգեբանական հատկանիշները, անձնակազմին ուսուցանում են ճիշտ կողմնորոշվել եւ ներդաշնակ խնդիր կատարելու։ Շանթ համազարկային կրակի ռեակտիվ համալիրն առանձնանում է իր մեծ խոցման հզորությամբ։ Հանրապետության հրապարակում զորահանդեսի ընթացքում հանրությանը ներկայացված համազարկային կրակի ռեակտիվ համալիրները տևական ժամանակ է, ինչ համալրել են Հայաստանի Հանրապետության բանակի զինանոցը։ Տեխնիկական բնութագրերով եւ ընձեռած հնարավորություններով չեն զիջում առաջատար տարբեր երկրների բանակներում կիրառվող նմանաբնույթ զինտեխնիկաներին։ Շանթ համազարկի կրակի ռեակտիվ համակարգը կարողանում է սեղմ ժամկետներում մարտական աշխատանքի բերվել, կարողանում է իրականացնել բոլոր աշխատանքները ավտոմատ, կիսաավտոմատ եւ մեխանիկական միջոցներով։ Եւ իր ավտոմատ կառավարման համակարգը եւ իր հեռահարությունը գոյություն ունեցած մեր ՀԿՌՀ համալիրների համեմատ ունի մեծ առավելություն։ 24 տարի բանակում եմ եւ հպարտ եմ, որ մեր բանակը համալրվում է նոր տեխնիկայով, ժամանակակից տեխնիկայով։ Շնորհիվ դրա մենք ավելի վստահ ենք կանգնում մեր հողի վրա եւ պատրաստ ենք պաշտպանելու մեր ինքնիշխան պետության սահմանները։ Պարբերաբար անցկացվող այս օրինակ պարապմունքների արդյունքը իրեն սպասեցնել չի տվել։ Զինծառայողները գերազանց են հանդես եկել զորավարժարանում հրաձգությամբ անցկացված վարժանքներին, խոցել են առաջադրված բոլոր նշանակետերը։ Սպառազինության վրա հիմնականում ծառայում են մեր պայմանագրային զինծառայողները Պաշտպան հայրենաց ծրագրով, որ այդ ծրագրի դերն ու նշանակությունն է շատ կարևոր եմ համարում։ Զինծառայողին մեկ անգամ ուսուցանում ես, մեկ ուսումնական փուլ, որը տևում է 4-ից 5 ամիս, եւ 4.5 տարի է զինծառայողը ծառայելով, տիրապետելով տեխնիկային, պատրաստնելու խնդրի կատարման։ Զինտեխնիկան կիրառող Պաշտպան հայրենյաց ծրագրի շահառուներից մեկն էլ Սարո Սարիբեկյանն է։ Գերազանց տիրապետում է թե համազարկային կրակի ռեակտիվ համալիրների կիրառման կարգին, թե տեխնիկական բնութագրերին։ Հպարտ եմ, որ ծառայում եմ Հայաստանի Հանրապետության բանակում եւ հպարտ եմ, որ գործ ունեմ նման տեխնիկայի հետ ժամանակակից։ Տեխնիկան երթային վիճակից մարտի բերվելու համար պահանջվում է ընդամենը 4 րոպե, ինչը գերազանց արդյունք է։ Պայմանագրային զինծառայողն ասում է, երբեք չի մոռանա այն տպավորությունները, որ ստացել է զորահանդեսին մասնակցելիս։ Զորահանդեսից ստացա հիանալի տպավորություններ, հպարտ եմ, որ մեր հայրենակիցները տեսան մեզ, թե մեր տեխնիկաները։ Երբեք չեմ մոռանա այն հպարտությունը, որ տեսել եմ մարդկանց աչքերում, երբ զորահանդեսն էին դիտում։ Պատրաստ ենք ապացուցել, որ ամեն վայրկյան ամուր կանգնած ենք մեր հողի վրա, պաշտպանելու ենք մեր հայրենիքը։ Հրթիռահրետանային զորամասում բոլորը քաջ գիտակցում եւ կարեւորում են այս օրինակ համալիր պարապմունքների դերն ու նշանակությունը։ Պատրաստ են լավագույնս հանդես գալու նաեւ շաբաթներ անց մեկնարկող կիսամյակային քննություններին։ Այդ վստահությունը գալիս է նրանից, որ անձնակազմը անընդմեջ եւ պարբերաբար մասնակցում է գործնական պարապմունքներին, վարժվում է զինտեխնիկայի վրա։ Համալիր պարապմունքի ավարտին մեկ անգամ եւս շեշտում են, իբրեւ Հայաստանի Հանրապետության բանակի զինվորականներ պարտավոր են լավագույնս տիրապետել ռազմական մասնագիտությանը, լինել ունակ եւ պատրաստակամ պաշտպանելու մեր ինքնիշխան պետության սահմանները։ Անձնակազմը լիարժեք տիրապետում է զինվորական մեր նոր համալրված տեխնիկային եւ հարկ եղած դեպքում պատրաստ ենք պաշտպանելու մեր ինքնիշխան պետությունը։ Ներսես Իվանյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։